zov ghișele, mecninți ușele, mecninți ușele, anușeli. Naim huisa, antala cuise, naim luisa, mut ghișeli. Naim huisa, antala cuise, naim luisa, ghes ghișeli. Բարի երեկո Երևան, բարի երեկո իմ շատ սիրելի երևանցիներ, մենք սկսում ենք մեր հերթական եթերը 21 TV եթերում Երևանյան երեկոն է, ես Արման Ներսիսյանն եմ, ինձ հետ են իմ ընկերները Ալիխանյանց պրոջեկտը, և բնականաբար մենք ունենք այսօր մի չքնաղ հյուր, հիանալի հյուր, որին ես չեմ կարող դիմավորել առանց երգի, և այդ իսկ պատճառով դիմավորենք Լուիզա Ներսիսյան. Ներսարի, ինչ ես կանգնել, ինչ ես սիրում, ժպիտով քարացել, Լուիզա Ներսիսյան. Լուիզ, վերջ անգամ երբ էինք պարել? Վերջին անգամ 99 թվին. Կակույ կաշմար։ Դա։ Բարև Լուիզ ջան, ինչպես ես։ Շատ լավ։ Չես փոխում ընդհանրապես։ Այն ոնց կեզ 99-ին իշում նույն ձևի մնացել ես։ Նույնը կարելի ասել քո մասին։ Ավելի գեղեցկացել ես, աչքերիդ գույնն է փոխվել։ Հա։ Հա, հաճախ է փոխվում։ Անընդհատ։ Դրամատրությունից կախված է։ Հետո ինչ եմ հագնում։ Փաստորեն սևը, կապույտը, հա, նո, հա, նորմալ է, նորմալ է, ոնց ես։ Ոչինչ։ Գիտեմ, որ չէ, մենք հանդիպել ենք մի քանի անգամ, ոնց չենք պարել, չենք պարել, վաղուց չենք պարել։ Ինչ էր կատարվում քո կյանքում հենց այս պահին։ Այսինքն, մինչև որ ես քեզ զանգեցի, հրավիրեցի այսօր այստեղ, ինչ էր կատարվում։ Ահա որ խառը գրաֆիկով եմ ապրում, մի նկարանումից մյուսն եմ գնում, մի խոսքով։ Ոնց ես հասնում։ Ծանրաբեռնված եմ ես մի քանի ամիսը, բայց շուտով կավարտվի նկարանումները, մի քիչ ազատ ժամանակ կունենամ։ Նկարանումները, սերիալներ։ Սիտքոմ։ Սիտքոմ։ Ներկայացումներ կամերային թատրոնում, անտրիպրիզային ներկայացումներ ու երկու սիտքոմեր։ Ու երկու սիտքոմ։ Ի վերջո ես ու դու մենք մեզ թատրոնը կապեց, հա, այսպես ասած։ Միանգամից ասեմ, որ մենք բարեկամ չենք։ Հա, Լուիզա Ներսիսյան, Արման Ներսիսյան, մենք բարեկամներ չենք, մենք շատ լավ ու շատ մտերիմ ու շատ հին ընկերներ ենք, անգամ նույն ինստիտուտում ենք սովորել, և հենց այդ պահին, այդ մասին էլ ուզում եմ խոսել։ Ինստիտուտը լավ, ինստիտուտը չենք խոսում, թատրոն, դու քանի տարի արդեն թատրոնում ես, շատ վաղուց։ Օհ, այդ մի քիչ դժվար է հիշել, մի րոպե, 96 թվականից։ 96 թվականից, այդ ընթացքում, այս երկար տարիների ժամանակ եղել է ինչ-որ ներկայացում, որը որ ամբողջ կյանքումդ կհիշես, ամենալավ իմաստով։ Ամենալավ դերը քո, սիրելի դերը, սիրելի ներկայացումը։ Տես, քանի որ ես յետն էլ չեմ սիրում իմ տեսակով, այդպիսին եմ ու բնույթով, ավելի շատ ես այդ պահի բերկրանքն ու էմոցիաներն եմ ապրում։ Այդ իսկ պատճառով հիմա չեմ կարող ասել, թե նախկինում ինչ աղել, բայց ես հիշում եմ, որ յուրաքանչյուր դեր ստանձնելուց ես նույն էմոցիաներն եմ ապրել, նույն էլի առաջի դասարանն եմ գնացել, էլ նորից տարերն եմ սովորել, մի խոսքով յուրաքանչյուր գործին զրոյական կետից եմ մոտենում, որպեսզի այդ էմոցիաներս չհնանան։ Լավ, բայց մեկա չեմ հավատում, որ ինչ-որ գոնե մի վառ հիշողություն, վառ ներկայացումից վառ դերից։ Դե հենց այդ եմ ասում, որ բոլոր ներկայացումները ինձ համար տենց իմ կյանքում հետք են թողել ու իրանք ինձ համար շատ ջերմ հիշողություններ են արտնացնում։ Լավ, բարի, այս մեկն էլ չստացվեց։ Ապագայում ինչ ներկայացումներ կան, որոնք որ լավ հետք թողնեն, թե քո, թե իմ, թե մերը։ Արմեն, դու հիմա հրավիրել ես մեկին, որը ներկայով է ապրում, ոչ ապագայով, ոչ անցյալով։ Հիմա դրա համար դու ինձ ապագայից ու անցյալից ի՞նչ կա այսօր, հենց այս պահին։ Հիմա կա շատ լավ տրամադրություն, որովհետև հանդիպել եմ իմ վաղեմի ընկերոջը, շատ ջերմ տրամադրություն, որովհետև ես սիրում եմ, որ որևէ տեղ մտմեզ երաշտությունը հնչում, այդ մարդուն բարիացնում է։ Ես ուզում եմ, ուղղակի, չգիտեմ, երևի հերոստատիտողներ կծափարի ինձ այդ միասին երաժիշտերին, որոնք մեր օրը լուսավորում են ու ամենակարևորը այդ երաշտական ջերմությունը տալիս են մեզ։ Այո, ի՞նչ է քո համար երաժշտությունը։ Հենց այդ է, որ կյանքի մի մասնիկ։ Երաժշտությունը ինքը ապահովում է օրվա քո տրամադրությունը։ Առանց երաժշտության ինչ-որ բան պակաս է։
Ու յուրաքանչյուրը ես կարծում եմ իր մեջ ունի ներքին ռիթմ, որին հետևելով ներքին երգ, երգ, ռիթմ, այո, այդ որի ելևէջներին հետևելով ինքը չի սխալվի։ Քո ներքին այդ ինչը ասեմ, մոտիվը, մոտիվը, այո, քեզ մոտիվացնում։ Այո։ Իսկ կա որևէ այդպիսի ճանաչված երգ, չեմ ասում երգելու համար, չէ, կա ինչ-որ երգ, օրինակ յուրաքանչյուր, ճիշտ ես ասում, իմ մոտ էլ յուրաքանչյուր երաժշտան հետ մի քիչ կապ ունեցող, անգամ կապ չունեցող ազնվության մոտ ներքինում ինչ-որ մի երգ է հնչում, կապ չունի ինչով է զբաղվում, այդ երգը կա։ Կա քո մոտ ինչ-որ երգ այնտեղ, որը որ միշտ հնչում է։ Ես մի քիչ ուզեցել եմ վերլուծեմ, օրինակ մարդիկ, որ քայլում են կամ ապրում են, ինչ ռիթմով են ապրում կամ ինչ մոտիվ է իրանց մեջ։ Ես էլ փորձել եմ, էլի այդ Նաբլուդենյան արել եմ իմ կյանքում, ինձ թվում է իմ մեջ երևի թե բանն է գերիշխում, ռումբան ու ռեգին, նայած ինչ տրամադրության մեջ եմ։ Ռումբա, ռեգի, իսկ ավելի ռոմանտիկ, մելանխոլիկ երգեր։ Մելանխոլիկը միշտ ունի մի այդպես պուճուրիկ ցկոց մեջ, որը ինքը պուճուրը ռիթմը կա։ Ռիթմը կա, որ չի թողնում, որ սենց ինչ-որ հանդարտ, տենց էմոցիա լինի։ Դես տիպի, չէ՞։ Հա, այ տեսեք, մի անգամ ջերաշները բռնեցին։ Ցկոց մեջ կա, էլ այ միշտ այ Սալուզան Սիսյանի մոտալպես միջին տրամադրության երաշխտությունն է, այդ հանգիս են, որ հենց ստեղից մի տեղ ես գնում, այդ ներքին այդ մի մասը, չէ՞։ Այո, հա, գժանոց Լուիզա Ներսյանն է այսօր մեզ հետ 21 TV-ի եթերում, Երևանյան երեկոյի եթերում, եւ ես ակնկալում եմ շատ գեղեցիկ երեկո եւ շատ երաշտական երեկո։ Լուիզ, ելի անդրադառնում եմ նրան, որ մենք շատ վաղուց իրար գիտենք ու իրոք մենք չենք փոխվում ինչ որ չափով, այդպես եւ ներքին չենք փոխվում։ Ինչ է քեզ համար պատրաստվելը բեմին եւ կամ հեռուստացույցին։ Դա երկար ու մեծ ժամանակ է տևում, թե արդեն սովորել ես ու 1-1-1 ու վերջ։ Կարող եմ 1-1-1 ու վերջ, բայց քանի որ այդ պատասխանատվությունը կա ու կամ մասնագետներ, որոնք պետք է աշխատեն այդ ամենի վրա, ինքը շատ երկար է տևում։ Բայց եթե պահի մեջ պետք է ճիշտ կողնորոշվել, ես շատ արագ եմ կարողանում պատրաստվել։ Որտեղ ես քեզ ավելի ազատ զգում, հա, մոռացել եմ ամենակարևորը, Women's Club նաև կա նկարահանումներ։ Ես ուզում եի հիշել, ինչի եմ այդքան շատ զբաղված, հիշեցի, որ մի նկարահանում էլ կա։ Հա, դեռ մի նկարահանում էլ կա։ Չէ, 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 նկար sitcom, ներկայացումներ ու Women's Club-ի նկարահանումներ։ Ահա։ Ամիսս դրանով է լցված։ Women's Club։ Քո երկրորդ ընտանիքն է։ Ես 1-1 տեսնում եմ ձեր զակադրում, հա, Instagram-ով եւ այլ եւ այլ, ու տեսնում եմ, որ իրոք շատ ուրախ է անցնում ձեր մոտ, անգամ ոչ միայն բեմում, այլ բեմից դուրս։ Եթե հարց տամ, թե եղել է ինչ-որ հետաքրքիր դեպք, ապա կարծում եմ անգամ չես պատասխանել, որովհետեւ չես հիշի այնքան շատ են եղել։ Ինքը անընդհատ, քանի որ շատ էքսցենտրիկ մարդիկ են հավաքվել նույն հարկի տակ, այդտեղ չի կարող լինել առանց կուրիոզների, առանց որևէ տենց հետա հիշարժան դեպքերի։ Այդտիս պատճառով ամեն պահը, ամեն վարկյանը այնտեղ շատ հետաքրքիր է անցնում։ Լավ, արդեն իսկ անվանումը տանում է հարցին՝ Women's Club։ Այդքան կնանիքով ո՞նց է յոլա գնում։ Այդ հարցը մեզ շատ են հնչեցրել, ու մենք այդպես շատ հետաքրքիր է, որ այդքան աղջիկներով հավաքվելով նույն հարկի տակ երբեք չի լինում կոնֆլիկտներ։ Մեծ մասամբ ավելի շատ տղաներն են, ինչ որ ձևով այդպես կոնֆլիկտներ ստեղծում։ Իսկ քո լիդեր լինելը, հա, բեմում, նաև բեմից դուրս է։ Չէ, այդպես այդպես չէ, չկա այդպես լիդեր հասկացողություն։ Դե մամայություն դու չես անում։ Չէ։ Մամա չես։ Չէ։ Հաստատ։ Չէ, չի հաստատ չեմ։ Այնտեղ մենք ունենք շատ ավելի big mama։ Ոայ։ Women's Club, okay, թատրոն։ Ասացիր անտեր կամերային թատրոնի մասին։ Ինչ ներկայացման մասին է խոսքը, ինչ է կանոն։ Գիտեմ, որ Միրոպե մի հատ մեր հարաբերությունից խոսենք, հետո շարունակենք։ Միրոպե։ Բարի։ Ես հիմա ասենց վերլուծեցի աղջիկներին, տենց առանձին։ Ես կարող եմ ասել, որ Մաշան, չէ, Մաշան Մատվեևա երևի մեր ամենափոքր աղջիկն է, որին պետք է անընդհատ խնամել, ինչ որ հոգ տանել, իրան տենց ինչ որ ձևով սպորտ կանգնել, տենց այդ տեսակն է։ Երևի թե Զարան է մեր միջի մաման, այն հոգատարը, որը կարողանում է տենց ամեն պահի, տենց եթե մի փոքր մրսած ես կամ բան, ինքը շուտ գա համակարգչ միացնի, բուժքրոջ գործնել է ստանձնում ինքը։ Տոման մեր միջի տենց ժպտերեսն է ու տենց հարթողը, Սոնան շատ լավ հումոր ունի, բայց մի քիչ ավելի
իրան նոր միջավայրում շատ մի քիչ դժվար է դրսևորում, հա, դե ես էլ ես եմ, գիտես, էլ չխոսեմ, հա, այդպես։ Լավ, օքեյ, թատրոն։ Թատրոն։ Թատրոն, կամերային թատրոն, որտեղ որ դու էլի շատ վաղուց ես, չէ՞, գտնվում, եթե ճիշտ եմ հասկանում, ներկայացնում, որի մասին ասում ես, Արշոյի Հարությունյան, հա, բեմադրած ներկայացման մասն է խոսքը։ Չէ։ Չէ՞։ Որը։ Չգիտեմ, որի մասին ես ասում, ես չգիտեմ, տեղյակ։ Տես, ես քանի որ խաղում եմ ռեպերտուարային թատրոնում, այնտեղ կան բազմաթիվ ներկայացումներ, ես խաղում եմ Արա Երնջակյանի Համլետ ներկայացման մեջ, որը շուտով հեսա մեկնելու է հյուրախաղերի, Սանկտ Պետերբուրգ և Գյումրի։ Խաղում եմ նաև ինչ տարբերություն թեմում այդ ներկայացման մեջ, մամայի դերն եմ ստանձնել մի 15 տարի առաջ, միջև հիմա խաղում եմ, այն ժամանակ դժվարությամբ էին ասում, կլինի մամայի դերը դու խաղաս բան, հիմա հասկացա, որ շատ ճիշտ ընտրություն են կատարել, որովհետև այդ աղջիկները փոխվեցին հերոսուհիները, որտեղ պիտի մեծանային իրանք, իսկ ես մինչև կյանքիս վերջը կարող եմ այդ դերը խաղալ։ Շատ ճիշտ, շատ ճիշտ ընտրություն է, այո։ Եվ նաև խաղում ենք ֆեշոու ներկայացումը, դա շատ երաշտական, այնտեղ լավ հագեցած ֆեշոու, ֆեշոու, ֆերում երկաթ հապավումով։ Ինքը խաղում ենք ոչ թե բեմում, այլ բեմից դուրս, մենք ունենք գալիրեա ասված վայրը, եթե եղել ես կամերային թատրոնում, հիշում ես այդ վայրը, այդտեղ բեմ է հավաքվել, երաժշտական ներկայացումը, կարող են շամպայն վայելել, գինի և ինտերակտիվ, ինտերակտիվ, այո, տարբերակով վայելել երաժշտական ներկայացում։ Իսկ ինչպես ես դու վերաբերվում մոնո ներկայացումների? Շատ զգուշությամբ։ Զգուշությամբ, իսկ ցանկություն կա՞ մոնո։ Ցանկություն կա, հենց այդ զգուշությունն է, որ ինձ հետ է պահում, որովհետև ես ուզում եմ, եթե մի բան պիտի անեմ, ինքը լինի մի քիչ ավելի տենց շատ լավ մշակված ու պատրաստված։ Իսկ եթե լինի մոնո ներկայացում, ապա ինչ ժանրի մեջ է լինելու նա։ Քանի որ ես կյանքում միշտ հետևում եմ նրան, իմ համար կյանքն էլ այդպիսին, ծիծաղը արցունքների մեջ և արցունքները ծիծաղի մեջ։ Այսինքն բավականին լուրջ ներկայացումներ, դա։ Հա, այսինքն, որ ինքը չպետք է լինի միաշերտ հումոր կամ չպետք է լինի միաշերտ դրամա, ինքը պետք է լինի այդ երկուսի միքսը։ Ինչպես որ կյանքն է, հիշեցի պատմվածքը, եթե չեմ սխալվում, Մովսիսյանի ծաղրացուի մասին։ Հա, այն որ ձեզ պետք է գնալ կրկես, այնտեղ մի շատ հրաշալի ծաղրացու կա, ձեզ կուրախացնի, այդ ծաղրացուն ես եմ։ Չգիտես ինչու, հենց այդ չգիտեմ ինչի հիշեցի, միգուցե տեղին չէր, թե տեղին էր։ Չէ, տեղին էր, մեր մասնակցությունը հենց այդ է։ Բեմից դուրս, կադրից դուրս, դու ուրախ մարդ ես, թե տխուր։ Պահը գիտի։ Ընդհանուր, դու քեզ ո՞նց ես զգում։ Որն է քո ամենակարևոր էմոցիան, քո կյանքի ամենակարևոր էմոցիան։ Կյանքիս ծիծաղելը, ուրախանալը։ Տարբեր, հա։ Ավելի շատ դա, որովհետև ես ինձ պրոբլեմի մեջ եմ ծիծաղում ու ուրախ։ Այսինքն, եթե քո դիմացի մարդը հումոր չունի, ապա իմաստ չկա իր այդ զրույցում։ Չէ, գիտես, այդտեղ եմ ես հումոր գտնում, երբ որ ինքը հումոր չունի, իմ հումորը կրկնապատկվում է։ Իր համեր իր տեղն է։ Ներքին տժիկը որ կա է, այդ ես միշտ պահում եմ։ Արի, այդ ներքին տժիկը մենք հիմա սարքենք արտաքին տժիկ, քանի որ մենք ունենք Ալիխանյանս պրոջեկտը, և կրկին խնդրում ենք մեր ընկերներին, որպեսզի մեզ նվիրեն մի գեղեցիկ երաժշտական համար, բնականաբար հեղինակն է Արի Գալստանյանը։ Thank you.
Bravo. Alekhanian's project, հրաշալի, շնորհակալություն. Լուիս, դու երևի թե ամբողջ աշխարհով պտտվել ես, հա, յուրախաղերով եւ այլն, որ երկրնում ես, որ չեմ ասում, որ դեղ ես եղել, որ երկիրն է քեզ ավելի շատ դուր եկել, բացի Հայաստանից, գիտեմ, որ Հայաստանը դա առաջնատեղ է, կա այդպիսի երկիր, որ ասեմ, Նեպալը. Նեպալը. Հյուրախաղերով ես եղել այդպես, թե պարզապես Հայաստանը հաղորդում էր Սարերի ձայն կողմ, այդպես էր կոչվում, այդտեղ գնացինք ու հնարավորություն ունենք նաև նեպալցիների այդ առօրյայի մեջ մտնել։ Ոչ միայն տուրիստ ենք, այլ նաև պետք էր մի քիչ ավելի ներքին ձևով ներկայացնել իրանց առօրյան։ Ինչը դուր եկավ, ինչը գրավեց։ Իրանց հոգևոր տեսակը։ Այսինքն այդ բուդայականությունը, լավ էսպես ասեմ, իրանց մոտեցումը յուրաքանչյուրին ու յուրաքանչյուր իրի, իրանց շրջապատող աշխարհում ինչ կա իրանց շրջապատող, դրա հանդեպ իրանք շատ ուրشادիր են։ Այսինքն շատ ավելի խոսքը մարդկանց մասն, նեպալցիների մասն։ Նեպալցիների մասն եմ խոսում, հա, իսկ ինձ համար վայրը կարևորվում է մարդկանցով։ Այսինքն որպես, չգիտեմ, երկինք, ջուր, ծով եւ այլն, այդ տենց չես չես տես։ Ինչ էմոցիաներ ինձ տվեց այդ շրջագայությունը։ Լավ, իսկ մի երկիր, որտեղ որ էլեմ ասում, բացի Հայաստանից։ Հա, Իտալիան երևի թե կարող։ Կուզեիր ապրել Իտալիայում։ Չէ, Նեպալում կուզեի ապրել, որովհետեւ մարդկանց հետ պետքա հարաբերվեմ, չէ՞, ի վերջո այդ ծաղիկը, ջուրը կամ կառույցը չի, որ ինձ ջերմացնելու է ու ապրելու հնարավորություն է տալու։ Լուիզա Ներսիսյանը ինչ է անում այն ժամանակ, երբ որ ոչ նկարանում ունի, ոչ թատրոն, ոչ հեռուստատեսություն, ազատ ժամանակ։ Ես ազատ ժամանակ չեմ ունենում։ Գիտեի, որ դա ասելու ես, բայց ինչ-որ մի փոքրիկ իմ ազատ ժամանակը կարող է դիտես ինչ լինի։ Հա, չէ, կարող է այսենց այնքան հոգնած եմ լինում, այսենց նստեմ, ոչինչ չանեմ, դա իմ ազատ ժամանակն է։ Բայց այդ ընթացքում ուղիղ սերի 100-ի վրա աշխատում։ Չես կարող անջատել ոչ մի բան։ Չէ։ Բայց այդ զուգահեռ միացրած է հեռուստացույցը, միացրած է ինտերնետով ինչ-որ մի հատ հետաքրքիր բան, միացրած է, тоест անընդհատ ինչ-որ մի բան, որ հանկարծ հետ չմնամ, тоест ես անընդհատ ուզում եմ ինֆորմացիա։ Այսինքն դա ոչ միայն միացած, այլ դու նաև ընկալում ես այն ամեն ինչ, ինչ որ լսում ես։ Հա։ Ու խոհանոցում եմ շատ սիրում լինել, այդտեղ իմ բանն է, այսինքն հանգստի վայրը։ Հասկացա։ Ամենագեր հոգնած ժամանակ մտնում եմ խոհանոց, ինքը մի տեսակ ասենց ինձ հանգստացնում, հանդարտացնում։ Շնորհակալություն, որ հնարավորություն տվեցիր եւս մի հարց տալ քեզ, քո ձեռքով պատրաստած ամենասիրելի ուտեստը։ Ես սիրում եմ իմպրովիզներ անել, չունեմ տենց ամենասիրելի ուտեստ, ուղղակի սիրում եմ սառնարանը բացել ու ինձնով հպարտանալ, որ այսինքն ինչ կար ձեռքիս տակ, ես դրանով ինչ-որ համեղ բան ստացա։ Այսինքն դու տատիկի ռեցեպտերի գրքով ես աշխատում, դու ինքդ ես ռեցեպտներ ստեղծում։ Հա, սիրում եմ տենց, չեմ սիրում էլ ինձ նախորոգ գիտես 200 գրամ շաքարավազ, ինչ-որ այ տենց այդ մի քիչ ինձ բանամ, սահմանափակումա։ Չէ, քաղցրեղենից օրինակ չեմ սիրում այն բարձր տորթերը։ Ինքը ինձ համար ու կրեմ շատ էլի։ Սիրում եմ այն, որ շատ ցածր է, անշուկա տեսքից, բայց ինքը շատ փխրուն է ու տենց միանգամից կարելի է ուտել։ Մեզ սուրջ բերեք ու ինչ որ տենց փխրունը, որ միանգամից կարելի է ուտել։ Լավ, Լուիս, ես ուզում եմ քեզ առաջարկել մետաքրքիր ու կարելի ասել խաղ, համոզված եմ, որ և դա քեզ դուր կգա, և դու կարող ես դա անել։ Ես ունեմ մի թերթիկ, որտեղ որ գրված են երգի բարեր։ Երբ շատ լավ գիտես, մենք անգամ եթերից առաջ խոսում էինք այդ երգի մասին, բայց ես առաջարկում եմ քեզ այս երգի տեքստը։ Անպայման չէ ամբողջը, կարելի մաս-մաս կարդալ տարբեր ժանրերով, ժանրերի մեջ։ Փորձեմ, պատկերացրեցի։ Երբ շատ լավ գիտես։ Մի հատ մի րոպե։ Դու ինձ համար սիրո աղջիկ։ Ահա, երկեր հիմա պետք չի։ Հասկաց։ Ահա, արի որոշենք առաջին ժանրը, թող լինի դրամա։ Երաշտական ուղեցություն լինելու է, ակապելա է լինելու։ Դե դու որ սկսես, արդեն տղաները կհասկանան, պետք է երաշտական երաշտություն թե չէ։ Դե արի դրամայով չսկսենք, որտեղ դրաման անպայման ուղեկցվում է երաժշտությամբ, որ այդպես դերասանի գործը հեշտացնեն։ Այսինքն կարելի անթանապես ոչինչ չանել, խոսել մի տոնայնությամբ, իսկ երաժշտությունը արդեն կուզի է այդ դրաման ուղեկցում է երաժշտությունը դեռ պետք չի։ Լավ։ Ո՞ս դրա մեջ ինտրիգա կա միած, այսինքն վտանգ կա։ Լավ, լուրեր։
Լուրեր? Լուրեր. Լուրեր? Լուրեր. Լուրեր? Այո. Վատ է, հասկանում էլի, 4 անգամից. Լուրեր. Լուրեր. Երկելու է? Չէ, խոսա. Խոսեմ, հա, հասկացա. Բար երեկո, դու ինձ համար սիրո աղբյուր, ես քեզ համար գուցե ոչինչ, դու ինձ համար երազմակուր, ես քեզ համար գուցե ոչինչ. Հերվից ես քեզ գոնե տեսնեմ սիրեմ, որպես կյանքիս չխնանք երազ, արեգակին պետք է հերվից նայել, կայրի, եթե շատ մոտենաս. Ուշադիր եղեք, դուրս մի եկեք, որովհետև այրում է. Bravo. Bravo. Հիմա երկրորդ խնդիրը տալիս եմ մի բառով. Ուշունց. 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 Այդ ազգանուն չի, չէ՞, դա ազգանուն չէ, դա քֆուրն է պրոստը։ Զայրույթ, դու ինչ-որ մեկի, թեկուզ իմ վրա, չգիտեմ, զայրացել ես շատ։ Հա։ Դու ինչ ես արել, որ զայրացել եմ։ Ինչ եմ արել ես։ Կարևոր է, էլի։ Կողքովդ միամիտ անցնել եմ ու նոր սարկած եղունգը ջարդել եմ։ Շատ լավ։ Չէ՞, չէ՞, տեղին էր, չէ՞։ Լավ էլի, դու ինձ համար սիրո աղբյուր, ես քեզ համար գուցե ոչինչ, դու ինձ համար երազ մաքուր, ես քեզ համար գուցե ոչինչ, հերվից ես քեզ գոնե տեսնեի, սիրեի, որպես կյանքիս չքնախ երազ։ Հա, հասկացա, արեգակին պետք է հերվից նայել, կայրի, եթե շատ մոտենաս։ Զգացի գիտես, չէ՞, զայրույթը։ Լավ, արի, արի մի հատ էլ, լա, միգուցե չէ՞ արի լավ կարող էի զայրանա, ուղղակի տենց մտածեցի։ Հա, զգացի, չենք կարա, էլի չժպտանք, կարողա դու ինչ-որ բան առաջարկես։ Ինչ առաջարկեմ։ Չգիտեմ, ինչ խնդիր, դու հիմա ավելի շատ ես թատրոնի հետ առնչվում, քան թե ես։ Չկա էլ խնդիր։ Լավ, անցնենք անեկդոտի ուրեմն։ Անեկդոտի։ Այդ լսել ես, որ ասում ա դու ինձ համար սիրո աղբյուր, ասում ա ես քեզ համար գուցե ոչինչ, ասում ա դու ինձ համար երազ մաքուր, ասում ա դու ինձ համար գուցե ոչինչ, հետո այդ մեկը մոտենում, ասում ա հերվից ես քեզ գոնե տեսնեի, սիրեի, որպես կյանքիս չխնաղ երազ, մեկ ասում է, ինչ ես խոսում, աղբեր, արեգակի, պետք է հերվից նայել, որովհետև կայրի, եթե շատ մոտենաս։ Բրավո։ Չէ, իստումա ճիշտը կլինի, որ այս ամենը դառնա այն, ինչ որ ինքը իսկականում, իրականում կա, հա, իստումա դա պետք է երկ դառնա, մեր տղաները պատրաստ են մեզ օգնել, թե չէ արդյունքներս արդեն, Ալիխանյանս պրոջեկտ, մենք ունենք արեգակ, որը որ մեզ հետ նստած է այստեղ, որին պետք չէ այդքան հերվից նայել, բայց պետք է մեզ օգնել երգել այդ գեղեցիկ երգը։ Դու կսկսես, Լույս։ Չէ, դու կսկսես, որովհետև հա, ես այդ բարդ գործը քեզ կա։ Բա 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 Ինձ համար սիրո աղբյուր, ես քեզ համար գուցե ոչինչ, դու ինձ համար երազ մաքուր, ես քեզ համար գուցե ոչինչ, հերվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ, որպես կյանքիս չքնաղ երազ, արեգակին պետք է հերվի կայրի եթե շատ մոտենաս հերվից ես քեզ գոնե տեսնեմ սիրեմ որպես կյանքիս չքնաղ երազ արեգակին պետք է հերվից նայեմ կայրի եթե շատ մոտենաս մեզ արեգակներիս այդքան հերվից պետք չէ նայել մեզ կարող եք հանգիստ նայել և ավելին ասեմ հաճույք ստանալ մեզ նայելուց մեզ մոտ էր այսօր հիանալի, չգտար, գեղեցկուի, իմ շատ սիրելի Լուիզա Ներսիսյանը, ես Արման Ներսիսյանս և մեր իհարկե Ալիխանյան պրոջեկտը, 21 TV-ի եթերում, Երևանյան երեկոն էր, սիրում եմ ձեզ շատ, հերվից ես կեզ գոնե տեսնեմ, սիրեմ,
որպես կյանքի շղթան երաս, արեգակի պետք է հերվի, նայեք, բա, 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 կայի եթե շատ մոտենաս, բա, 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 Спасибо, Толя. Пару вертаться, герой.